մեդիայում հավանաբար այնքան շատ ուշադրության չի արժանանում, որքան որ վտանգավոր է եւ պետք է արժանանալ։ Խոսքս Թուրանի վերաբերյալ Փաշինյանի հայտարարություններին է վերաբերում։ Ստամբուլում Նիկոլ Փաշինյանին Ակօս թերթի խմբագիրներից Բագրատ Էստուկյանը հարցրել էր, թե որքան է պատրաստվում սիրաշահել Գազանին քաղցր խոսքերով, Գազան նկատի ունի Թուրքիային, եւ հաշվի առնելով, որ այդ Գազանը չի էլ թաքցնում, որ Զանգեզուրի միջանցք կոչվածը դիտարկում է որպես Թուրանի ճանապարհ, այս հարցից Փաշինյանը վրդովվել է ու ասել, թե մենք Թուրանը ներկայացնում ենք որպես մեծ սպառնալիք, բայց հիմա ուղիղ չեմ մեջբերում, պետք չէ այդպես անել եւ Թուրանը պետք չէ դիտարկել որպես սպառնալիք, որովհետեւ այդտեղ մեծ խնդիր չկա։ Սա իրականում Հայաստանի ազգային անվտանգությանը սպառնացող հայտարարություն է, որովհետեւ նախ պետք է հաշվի առնել, որ Թուրանը հայոց ցեղասպանության պատճառներից մեկն էր։ Եվ ընդամենը 5 տարի առաջ թուրքերը ցույց տվեցին, որ այնքան էլ չեն խորշում նորից նույն ճանապարհը ընտրել եւ նույն մեթոդները գործադրել հանուն Թուրանի եւ հայերի դեմ։ Այ նրանց նպատակը Թուրանն է։ Ինչ են ուզում իրանք։ Ուզում են Հայաստանի տարածքով գնան գա։ Թող գնան գա, անիկ, վատ ա դա։ Վատ ա դա, մենք ենք առաջարկում, մենք ենք այս նախագծով, ասում ենք, իրանց էլ ենք ասում։ Ասում ենք, ինչ եք ուզում։ Ասում են, ուզում ենք գնանք բան, արևելք, արևմուտք, հյուսիս, հարավ, ասում ենք, գնացեք։ Ինչու՞մն է պրոբլեմը։ Իսկ ինչի՞ պետք է չգնան։ Որովհետև նպատակը անխոչընդոտ գնալն է, ինչպես մի քանի անգամ եւ բացահայտ հայտարարվել է, որովհետև այդ անխոչընդոտ գնալու իրենց ընկալումը Հայաստան պետության գոյություն չունենալն է, ինչը պարզ տեսանելի է իրենց գործողություններում, օրինակ՝ Արևմտյան Ադրբեջան պլանը։